Nyack ներկայացիչն եմ եւ որ հիշում եմ թե ինչպես գծվեց եւ ինչպես կառուցվեց որտեղ այդ շենքի հերինակները իմ ամենամոտ ընկերներս են դեպել որոնք այլևս չկան նրանցից մնացել եմ ես եւ մի քանիս ենք մնացել որ մենք շուտով գնանք դե ինչ անելու ենք չգիտեմ ես մի բան գիտեմ որ այո ճիշտ ասեց երկիրը քանդեցին չեն կարող կարծել, կրտությունը քանդեց, չեն կարող կարծել, մշակույթը քանդեց, արդյունաբերությունը, գյուղը, աշխարհում չկա քանդելով կարծել, շատ կարծելով կարծել, դեկուս դա, բայց այստեղ մի հատ ուրիշ բան կա, որը ես կուզեմ այդ ձեզ ասել, այն մարդը, որը գնել է, որը տերն է, նա էր, բայց աշխարհի շատ տեղություններում, պետություններում նա ունի նման օդանավակայաններ։ Եվ գտնում է, որ հարմար չի իրեն։ Չգիտեմ ինչու, երևի պետք է ժամանակը, որ հասկանանք, թե ինչու, բայց խնդրեի իրեն, և խնդրեի մեր կառավարությանը, բոլորին, որտեղ ես նոր հենց գծագիրը նորից նայեցի, թե ինչպես կարելի անել, որ այդ ամբողջ օդանավակայանը ձեռք չտա, որտեղ գեղեցիկ են ասարված, եթե կա բաներ կարելի է փոխել, այսինքն պնդացնել, ուժեղացնել բան, բայց քանդել ուղղակի համարելով, որ նա կոնստրուկտիվ արդեն չի արտարացնում, այդպիսի թուղթ ստորագրվեց, երբ քանդվեց լինի պատվանդանը, որ հետո տրակացնում են չեր քանդվում, բա տրակացնում են չեր քանդվում, ես ուղղակի խնդրում եմ նաև հենց իրեն Էռնեկյանի, քանի որ նա գծել են իմ ընկերները և ես շատ զգացմունքային այսին ելույթս հակառակ իմ բնավորության, խնդրում եմ գտնել ուրիշ տարբերակ, տարբերակ, որ ձեր չտա այդ կառույցին, ժողովուրդը սիրում է այդ կառույցը, ամենակարևորը, որ մարդը, ժողովուրդը սիրի, եթե սիրում է, ուրեմն ձեր տալ չի կարելի, այսինք կարելի է, բայց ինչու ձեր տալ, աշխարհում մենք ընդունված է այդ Դավիճյան այդ բաները, որ կարելի է քանդել նորը, բայց ես այլոպորտը 200 տարվա ռեզերվ ունի, մենք հենա 50 տարի մեր չենքի ուզում ենք քանդել, 200 տարի հետո նոր կարող էին կապիտալ ռեմոնտ անել, այդպես է ռեկոնստրուկցիան այդպես, ես ուղղակի նորից եմ խնդրում, այո, պետք է չքանդենք,